ուրեմն թուրք-ադրբեջանական եւ արևմուտքի գլոբալիստական շրջանակների պահանջները Հայաստանից հետևյալն են. Առաջին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հանձնում։ Երկրորդ, ադրբեջանցիների բնակեցում Հայաստանում։ Երրորդ, Հայաստանի առնվազն 3 տարածքների հանձնում, որոնք ճանապարհային կարևորագույն հանգույցների վրա են։ Չորրորդ, ատոմակայանի փակում։ Հինգերորդ, Հայաստանի հանքարդյունաբերության ոչնչացում, որը այսպես կոչված բնապահպանական ծրագրի շրջանակներում պետք է իբր թե նպաստեն Հայաստանի էկոլոգիական միջավայրին։ Հաջորդը, ռուսական ռազմաբազայի Գյումրիում տեղակայված 102-րդ ռուսական ռազմաբազայի հեռացում։ Հաջորդը, Հայաստանը պետք է դուրս գա ՀԱՊԿ-ից։ Հաջորդը, Հայաստանը պետք է դուրս գա ԵԱՏՄ-ից։ Եվ դա այն դեպքում, երբ որ ԵԱՏՄ-ի շրջանակներում եւ մասնավորապես հայ-ռուսական առևտրային հարաբերություններում մեր տոկոսաչափը ավելի քան 30% է։ Այսինքն Հայաստանի տնտեսական կոլապս։ Եվ բնականաբար Հայաստանի ուկրաինացումը նախատեսված է, որպեսզի թուրքական աշխարհը կարողանա գերիշխող դեր զբաղեցնել Հարավային Կովկասում եւ դրանով իսկ աշխարհաքաղաքական առումով մեծ խաղի շրջանակներում դուրս մղվի Ռուսաստանը եւ Իրանը մեր տարածաշրջանից։ Ահա այս հրեշավոր ծրագրի տակ է մտել Նիկոլ Փաշինյանը եւ բնական է, որ բոլոր այն մարդիկ, բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր դեմ են այս ամենին, ովքեր Հայաստանի ազգային պետական շահն են պաշտպանում, իրենք պետք է հռչակվեն դավաճաններ իմ նշած Գեբելսյան քարոզչամեքենայի ծրագրի շրջանակներում։